Բարև ձեզ հարգելի ուստադոներ, եթերում է Արեսներ եւ մասնակցություններ հաղորդաշարը եւ այսօր մենք գտնվում ենք Աշտարակ քաղաքում եւ կհանդիպենք նկարիչ Գևորգ Մելտոնյանի հետ։ Գնացինք։ Գեղանկարչությունն առաջացել է դեռևս ուշ քարի դարում։ Պահպանվել են ժայռապատկերներ Ֆոն դե Գոմ քարայրերը Ֆրանսիայում, Ալտամիրը հյուսիսային Իսպանիայում, որոնք կատարված են հողաներկերով։ Արևելքի հնագույն երկրներում, հատկապես Հին Եգիպտոսում և Ամերիկայում գոյություն է ունեցել մոնումենտալ գեղանկարչություն։ Հին Հունաստանում ֆրեսկոների և խճանկարների կողքին տեղ է գտել նաև հաստոցային նկարչությունը, հաճախ տախտակի մասամբ կտավի վրա, հիմնականում մոմանկարչության տեխնիկայով։ Անտիկ շրջանի հաստոցային նկարչության փայլուն օրինակներ են ֆայումյան դիմանկարները, միջին դարերի արևմտյան Եվրոպայում, Բյուզանդիայում, Ռուսաստանում, Հայաստանում, Վրաստանում զարգացել է հիմնականում եկեղեցական, կանոնացված գեղանկարչություն, որմնանկարչություն, սրբանկարչություն, մանրանկարչություն, խճանկար, վիտրաժ։ Մեր թվագրության առաջին հազարամյակում առաջավոր և միջին Ասիայում, Հնդկաստանում, Չինաստանում, Ցեյլոնում մեծ վերելք է ապրել մոնումենտալ գեղանկարչությունը։ Իսկ միջագետքում, Իրանում, Հնդկաստանում, միջին Ասիայում դեկորատիվ հարթապատկերային մանրանկարչությունը։ Բանաստեղծականությամբ են շնչում մետաքսի և թղթի վրա կատարված Չինաստանի, Կորեայի, Ճապոնիայի տուշ, ջրաներ, գուաշ գեղանկարչության նմուշները։ Գեղանկարչությունը մեծ վերելք է ապրել վերածննդի դարաշրջանում։ Այդ արվեստի նախակարապետներից էր 14-րդ դարի իտալացի նկարիչ Ջոտտո դի Բոնդոնեն, հեռանկարի, օպտիկայի և անատոմիայի գիտական ուսումնասիրումը Յան վան Էյքի Նիդերլանդներ, կատարելագործած յուղաներկերի տեխնիկայի կիրառումը գեղանկարչության առաջընթացի մեծ հնարավորություններ են ընձեռել։ Լուսաստվերային կերպավորման օգնությամբ ծավալային ձևերի համոզիչ վերարտադրություն, աշխարհի գունային հարստության յուրացում։ Վերածննդի խոշորագույն գեղանկարիչներից են Մազաչոն, Պիերրա դելլա Ֆրանչեսկան, Մանտենյան, Բոտիչելլին, Լեոնարդո դա Վինչին, Միքելանջելոն, Ռաֆայելը, Ջորժ Շոնեն, Տիցիանը, Պաուլո Վերոնեզեն, Յակուպո Տինտորետտոն Իտալիայում, Յան վան Էյքը, Պիտեր Բրեյգելը Նիդերլանդներում, Ալբրեխտ Դյուրերը, Հանս Հոլբայն Կրտսերը, Միթարդը Գրյունևալդ Գերմանիայում։ Բարք Աստծո, դուք ո՞նց եք, համեցեք, մենք գտնվում ենք քաղաք Աշտարակում, Աշտարակի հին կամրջի ձորում, հին կամրջի տարածքում, իմ ամենասիրելի վայրերից մեկն է, ես ապրում եմ, ծնվել եմ Աշտարակ քաղաքում և երջանիկ եմ, որ ապրում եմ Աշտարակում։ Շատ եմ սիրում իմ հայրենիքը և իհարկե իմ քաղաքը, ամեն մի քարութուփը, այսպես ասեմ, նկարում եմ, ընթացքում կտեսնեք, նկարել եմ իհարկե շատ վաղուց, փոքրուց, ինչպես բոլորը, բոլոր մանուկները, և սիրահարվել եմ կյանքին։ Շատ կարևոր եմ համարում մարդու հինգ զգայարանները, որոնք ուտելը, լսելը, տեսնելը, շոշափելը,
այն երկու զգայարանները, որոնք մարդու կենդանական գոյությունն են ապահովում, դրանից բացի մենք ունենք լսողություն և տեսողություն։ Տեսնելու, նկատելու և լսելու, զգալու համար պետք են անշուշտ և տառապանքների միջով անցնել, և այդ հոգևոր աճի, այսպես ասած, ժամանակ մարդ ձեռք է բերում իր հանգստությունը, խաղաղությունը և ամբողջ կյանքի ընթացքում է պրոցեսը ներողություն տեղի ունենում, ինչպես որ ինձ մոտ։ Ես տարբեր թեմաներից, այսինքն երևակայական տարբեր թեմաներից, այսպես այսօր հասել եմ բնանկարչությանը, պատմանկարչությանը և մեծ սիրով նկարում եմ հիմա քիչ հետո կտեսնեք, դուք մի քանի գործեր ինձ հետ բերել եմ։ Այս աշխատանքը, որը ես կներկայացնեմ, նկարել եմ վաղուց, վաղուց ասվածը 2006 թվականին։ Ես այդ ժամանակ ապրում էի Ռուսաստանում, 4 տարի ապրեցի այնտեղ, Սուրգուտ քաղաքում, և այդ կենցաղը, մարդկային փոխհարաբերությունները այնպես ներազդեցին ինձ վրա, որ ծնվեց այս աշխատանքը, միգուցե և երիտասարդության այդ փնտրտուքի էմոցիոնալ տարիներն էին նաև, որ ես նկարեցի այսպիսի մի երևակայական կոմպոզիցիոն աշխատանք։ Կյանքի սկիզբը երկնային կյանքում կին և տղամարդ, այսինքն Ադամ և Եվա։ Դա այն թեման է, որ կարծում եմ անդրադարձել են բոլոր իմ կարծիքով, եթե ոչ բոլոր, ապա շատ լայն արվեստի հասարակությունը, մանավանդ նկարիչները անդրադարձել են Ադամի և Եվայի թեմային։ Առօրյա իմ զգացական պրպտումների և ազդեցությունների արդյունքն է սա։ Ուրեմն, մարդը երբ որ անձնապաշտ է լինում, արդյունքը լինում է իմ կարծիքով այն ժամանակ այսպիսին, այսինքն էգոիզմը չափից դուրս, անձերին պաշտելը, պաշտամունք, հասկանում եք, անձերին պետք է հարգել, բայց ոչ պաշտել։ Այդ դրա արդյունքում մենք ունենք մինչև այսօր և կունենանք, կարծում եմ, շարունակաբար ոչ այնքան բարենպաստ պայմաններ կյանքի համար, որովհետև պաշտել անձերին և այդպես պաշտամունք դարձնել, ինձ թվում է դա շատ մեծ մեղք է, և դրանից ծնվում են բոլոր մնացած մեղքերը։ Հիմա խնդրեմ համեցեք, տեսեք մայր աթոռը, Սուրբ Էջմիածինը մեր, որը իր վեհաշուկ հայկական հոգևոր բնորանն է մեր, այնտեղ է զետեղված մեր հոգևոր արժեքները, և այնտեղից է ծնունդ առնում հայի տեսակը, և բոլորս պարտավոր ենք իհարկե պահպանել ունեցածը մեր և մեր ունեցածի վրա դնել քարը քարին, այսպես ասաց։ Երևանի մեր հրաշալի թամանյանական ճարտարապետությունն եմ նկարել, այստեղ ունեմ նորավանքը, այո, նորավանքն է, իհարկե հանճարեղ կառույց է նաև մեր բոլոր կառույցները, և նորավանքը շատ եմ սիրում, անչափ շատ եմ սիրում մեր աշտարակի եզակի կարմրավոր եկեղեցին, կարմրավոր Սուրբ Աստվածածինը, որը 7-րդ դարի կառույց է, ունեմ այստեղ նկարված։ Ընդհանրապես Արագածոտնի մարզը հարուստ է ամեն ինչով, թե ժողովրդի, մեր բոլոր ժողովուրդն էլ հայերս, մենք բոլորս էլ հարուստ ենք, չէ, հարուստ ենք, այո, ամեն ինչով հարուստ ենք, մեր մարզն էլ այնպիսին է, ինչպիսին որա է, այսինքն թե իր մարդկանցով, թե իր նիստուկացով, պատմությունով շատ հարուստ
մարզ ունենք մանավանդ մեր աշտարակ քաղաքը, որ իսկապես հրաշք է, հրաշք աշտարակը, ով գալիս է մեկ անգամ աշտարակ, կամ մնում է, կամ էլ էլի գալիս է, անընդհատ գալիս են աշտարակ հանգստանալու, այս հրաշալի վայրը շնչելու, այսպես ասած։ Ես աշխատում եմ ջրաներկով, հիմնականում յուղաներկով, էլ իհարկե բոլոր նյութերով, բայց ջրաներկին հասնելու համար պետք էր որոշակի ժամանակաշրջան, որպեսզի այդ վարպետությունը ձեռք բերես, որտեղ ջրաներկին իսկապես շատ բարդ տեխնիկա է, բոլորն են դա ասում, որքանով որ ինձ մոտ ստացվել է, փառք Աստծո, ես արդեն հաջողություններ ունեմ այս ասպարեզում, նման մոտեցումով, իհարկե, կարմրավոր եկեղեցին, այստեղ յուղաներկով արված տարբերակներն են աշնանային տեսարանն է, արևը նոր, առավոտվա այդ տեսարանն է, որ արևը այսպես միանգամից ընդունավորեն, քաղաքը նոր սկսում է զարթնել, այստեղ ունեմ ձմեռային տեսարաններ, մեր այս կամուրջը, հիմա որ գտնվում ենք, ձմեռային տեսարան, ձմեռային նույն կարմրավորի ձմեռային տեսարանը, այստեղ ունեմ նաև էլի աշնանային տեսարանը, այս երկու նկարը նույն ժամանակում են ծնվել, այսինքն աշունը այսպես, և սրանք այս տարվա աշխատանքներ են, իրանք էտյուդային են, այդպես է կոչվում, արագ էտյուդային արված գործեր են, այս դեպքում արագությունը չի վնասում, էտյուդի դեպքում արագությունը լավ է, չէ, այո։ Ձեզ նկատեցինք, որ նաև կաշխատեիք։ Այո, այո, գրաֆիկական աշխատանքներ եմ անում շատ հաճախ, հաճախ եմ անդրադառնում գրաֆիկային, որովհետև նկարչության հիմքն է և գծով ռիթմով զգալ շատ կարևոր է, ես այդպես եմ կարծում, որ գիծը ռիթմը հենց կյանքի նաև ինչու չէ ռիթմն է, այս ընթացքը, այս պահը գծով և ռիթմով ֆիքսել, այսինքն քո ապրած այդ էմոցիաները գծով և ռիթմով ֆիքսել, հիմա տեսեք այնտեղ հին ջրաղացի սելն է, սելը, իհարկե հիմա ստվերի մեջ է, ես մի փոքր սկսել եմ, բայց հետո ավարտին կհասցնեմ, այստեղ մարդիկ են, այսը։ Հիմնականում ճարտարապետությունք նկարում։ Հաճախ եմ նկարում ճարտարապետություն, ասեմ նաև, նախ շատ սիրում եմ, շատ եմ սիրում, ինչպես կարելի է չսիրել, չէ, որտեղ ճարտարապետությունը դա միակ, երբ որ տանից դուրս ես գալիս, այսինքն վերադառնում ես հասարակություն, հասարակական կյանք, դու գտնվում ես անկախ քո կամքից միջավայրի մեջ ես, և այդ միջավայրը համահունչ դարձնում է իհարկե ճարտարապետությունը, բնության հետ միաձուլված, մանավանդ մեր հին ճարտարապետությունը, ինչ եմ շեշտում, որովհետև դա բոլորը զգում են, ոչ միայն ես, այլ բոլորն են զգում, վստահ են, հինը ապրած դիմագից ունի, հինը, ինչպես որ մեր տատիկ պապիկներին մենք շատ սիրում ենք, այնպես էլ մեր հին ճարտարապետությունը մենք պետք է պահենք, փայփայենք և ծերուններին մատուցենք, որպեսզի իրենք էլ վայելեն այս հրաշքը։ Այդ իսկ պատճառով ես հաճախ անդրադառնում եմ ճարտարապետությանը, այդ հարմոնիային, հարմոնիան ինձ համար ամենան է, աստվածայինն է հենց հարմոնիան, բոլոր առումներով, խաղաղությունը շատ կարևոր եմ համարում, բայց խաղաղության հասնելու համար իհարկե պետք է պատերազմել, պատերազմել ոչ թե սպանել, բնաջնջել, այլ մարդը ինքը իր մեջ պետք է գտնի այդ հաղթանակը, այդ պատերազմը, այդ հոգևոր աճը, սա է, որ մեզ բերում է լույսին, որտև եթե մենք էլի եմ կրկնում, նման մոտեցումով չմոտենանք, մենք ունենալու ենք աղետներ, անընդհատ ցավում եմ իհարկե, չէի ուզենա անդրադառնայի, որտև շատ դառը ցավալի թեմա է, ինչ խոսք, խոսքերն ավելորդ են այս դեպքում, ես ցանկանում եմ մեր ազգին վերադառնա մեր ազգը իր լուսավոր
ապագան կերտի եւ պատմական հայկականությունը եւ հայկականությունը այսօրվա եւ հայկականությունը ապագա մենք պետք է դա անպայման պահենք եւ փառք Աստծո որ որոշ չափով մեզ մոտ դա ստացվում է մենք շատ անելիքներ ունենք հարգելի Արման մենք շատ անելիքներ ունենք անընդհատ եւ միշտ սկա ժամանակահատված օրվա կան որը ավելի հոգեհարազատ է ձեզ համար աշխատելու անշուշտ կա իհարկե իհարկե կա այդտեն ժամանակահատվածն է երբ որ ամեն ինչ անում ես գալիս ես պատրաստում ես բացում ես ու սկսում ես նկարել այսինքն պետքա պրոցես անցնել չէ արտանալ լվացվել մի փոքր հաց ուտել նայած իհարկե որ ժամի ընդհանրապես արտանալ կանուխ արտանալ ես սիրում եմ եւ նկարչությունն էլ այդ ժամանակահատվածն է երբ որ եկա կանգնեցի տեսա չէ ուրեմն պետք է աշխատեմ այսինքն այդ ժամանակահատվածը կոնկրետ ժամ չունի տրամադրվածությունն է այստեղ կարևոր այսինքն դու անընդհատ պրոցեսի մեջ ես դու սպասում ես երբ պետք է գա այդ ժամը որ դու նկարես իսկ դրա համար արդեն մի քանի պրոցես պետք է անես որ պիսի գաս բացես կանգնես ու նկարես եսպես ունեցել եմ անհատական ցուցահանդես պատանի տարիքում պատանական գործերս էլ իհարկե շատ լավն են անկեղծությունը ավելի շատ է հիմա կերծավոր չեմ ուղղակի այդ պատերազմների միջով ներքին որ անցնում ես արդեն շատ բաների մի քիչ ուրիշ ձևի ես նայում անկեղծություն իհարկե մանկապատանական գործերի մեջ ավելին է քանց երբևէ որտեղ մարդը մեծանալով միշտ պետք է մանկանա ես ինչի համար շեշտեցի ավելի անկեղծ են իմ պատանի տարիների աշխատանքները կարծում եմ այդպես է ես չէ որ պետք է դրա պատասխանը տամ հանրությունը ինքը գնահատականը տալիս է սիրում են ուրեմն սիրում են հիմա էլ նկարում եմ մարդիկ սիրում են հավանում են շփվում են իմ զգացական աշխարհի հետ դա էլ է անկեղծ ես ունեմ փոքրիկ արվեստանոց ինձ է տրամադրել աշտարակ քաղաքի մեր աշտարակ հյուրանոցի մի սենյակում որի անմիջապես հարևանությամբ ապրում եմ ես, մեր տունը այնտեղ հարևանությամբ է, աշտարակ քաղաք հյուրանոց, աշտարակ հյուրանոց, Սիսակյան 16 հասցեում է իմ արվեստանոցը, այնտեղ երբեմն որ առանձին թեմաներ եմ ունենում, գնում եմ, աշխատում եմ, նաև ես դիմանկարներ եմ անում, բացի բնանկարչությունից եւ ճարտարապետական այդ խառնվածքը ընդհանուր դիմանկարներ եմ սկսելու հիմա արդեն ավելի ինտենսիվ անել, որտեվ նկարիչը ընդհանրապես ժամանակաշրջաններ ենք ունենում։ Այսինքն մի քանի տարի, մի 5 տարի, այսպես մի 5 տարի, ես օրինակ կոնկրետ այդպես խնդիրներ դնում եմ իմ առաջ։ Հիմա այո, դիմանկարներ պետք է անեմ եւ ունեմ հաջողված դիմանկարներ, այսօր չեմ վերել իհարկե, պատճառը այսպեսինն է, որ մենք ճարտարապետության եւ քաղաքի հին վայրում ենք գտնվում այդ պատճառով այո արվեստանոցս աշտարակ քաղաքի կենտրոնում է իհարկե դա իմ վերջնական արվեստանոցը չէ ինձ հարգարժան Խաչիկը Խոյեցյան տրամադրել է սիրով որ ես աշխատեմ այնտեղ երբեմն բայց ես կառուցում եմ իմ արվեստանոցը ունեմ պատմական հին տուն 1869 թվականի դա իմ հայրական տունն է որը գնել է հայրս Եվ ունեմ մարան, գետնափոր, կամարաձև, արտակարգ տուն է դա։ Հրաշք իր աուրայով, ամեն ինչով, իհարկե երկրաշարժից հետո միջնապատը խախտվել էր եւ պատը ամբողջությամբ էս վերջերս փուլ եկավ։ Ես արդեն աշխատանքներ սկսել էի, հիմա ցավոք սրտի այս պայմանների պատճառով, այսպես ասած, ֆինանսական խնդիրները լուծելու ընթացքում ես նորից կանգնադառնամ շինարարությանը։ Այդպես Հաջողություն ձեզ, համեցեք, համեցեք, ես եմ շնորհակալ, որ այցելեցիք մեր քաղաք և եկաք ինձ հյուր, շնորհակալություն, համեցեք, հաջողություն ձեզ. Այսօրվա համար այսքանը, ես հրաժեշտ եմ տալիս ձեզ, իսկ դուք հետևեք մեր հաղորդումներին.
Ինչ նոր հանդիպում։